Шишу не карече, горшу лексим канике. Оперативում եք աշխատում? Հա. Ինչա փոխել ձեր կյանքում? Ադե որ եք մեր դաշտերը պտտվում ենք, ինչ պետի փոխի, կյանքներս երկարմա, առողջությունա, կանանց խոտերի մեջ է ծաղիկների հոտը, լավ չի? Լավ ա. Ես ինչքան էլ հիվանդն եմ, 69 տարեկան եմ, գնացիմ դաշտերը վերջ, առողջ եմ. Այսինքն աշխատանքով ա ապահովել, գյուղում չկա աշխատատեղերը։ Մի հոգեր կա տենց հավաքում ա։ Հա։ Բայց էլը փողա էլ ինչ անենք, դաշտերը թափածալու են, ինչ անենք, չբերենք։